ինչ արեցիր։ Չի կարող պատահել, ես գնդակը ճանապարհի վրա նետեցի, տես, այստեղ հետքեր կան, ինչ-որ կենթանի է անցել ու տրորել ծաղիկները։ Ողջույն, չգիտեինք, որ կատու եք պահում։ Իմը չի, երևի մոլորվել է։ Եթե ինչ-որ բան է արել, ես պատասխանատու չեմ։ Անունն ինչ է։ Ինչ իմանամ, կանչում եմ Բարսիկ արձագանքում է։ Երեխաներ ճաշելու։ Ես ենքան կերա, շատ համեղ էր։ Տատիկ, ուզում ես ափսեները լվանամ։ Չէ, շնորհակալ եմ, տաք ջուր էլ չկա։ Գնացեք խաղալու։ Բարսիկ, Բարսիկ։ Ինչ է եղել։ Բարսիկն է կորել, երևի փախել է, արդեն ընտելացել էի։ Բարսիկն արդեն հեռու փախած կլինի։ Ոնց ենք նրան գտնելու։ Բարսիկ! Անհնարին ոչինչ չկա, տես, նրա հետքերն են, կգտնենք ու կվերադարձնենք հարևանին։ Գիտեմ, թե ով մեզ կօգնի։ Ու երևի կորել է։ Մի մտածիր, կգտնենք Փիսոյին, չէ ձեր։ Արդեն սկսում եմ փնտրել։ Ես գիտեմ նրա տեղը, իմ ետևից։ Պս, Բարսիկ! Ոնց որ թե մեզ չի վստահում։ Տուրբոզավրեր առաջ։ Ռակ, ոծից շատ զգույշ անել նրան։ Հիմա կընկնի, ոնց ենք անելու։ Մտածեցի, եկեք աստիճան սարքենք, այ էսպիսի։ Թոր, աստիճանի համար տարածք հարթեցրու։ Իսկ դու հարմար գերաններ գտնիր։ Անկի, դրանք էստեղ վեր։ Ռակ, դու էլ գերանները կկոտրես աստիճանի համար։ Իսկ անվտանգության պարանը։ Բախտներս բերեց, ինձ մոտ պարան կա։ Ձեր, պարանը բարձացրու։ Այ քեզ բան։ Սա ինչ է։ Ոնց որ թե գիտեմ, խողովակներն են փոխում։ Դրա համար են տաք ջուրն անջատել։ Չէ, միայն սա էր պակաս։ Բարսիկ։ Ինչ ես քարացել կանգնել։ Դինոզավրերին կանչիր։ Երևի չեք հավատա, բայց նորից ձեր օգնության կարիքն ունենք։ Չէ, ենքան էլ հեշտ գործ չի։ Եթե իրար օգնենք, ամեն ինչ կստացվի։ Տրակ, բարձրանում և ստուգում ես խողովակը, եթե կատուն ենտեղ չի, խողովակը տալիս ես ինձ ու դնում փոսի մեջ։ Անկի խողովակը ծածկում ես բետոնի շերտով։ Թոր, վրան հող ես նստում։ Իսկ մենք։ Ամենապատասխանատու գործը ձերն է։ Հետևեք, որ կատուն նորից չփախչի։ Արդեն բոլոր խողովակները շարեցիք։ Ուրեմն շուտով տաք ջուր կունենանք։ Մենք գտանք ձեր կատվին, ահա։
Բարսիկ, վերադարձել ես։ Ախ, շնորհակալ եմ։ Ախր ուր էիր փախել։ Ինչի համար։ Տանն ավելի լավ է, չէ Բարսիկ։ Իհարկե։ Հիմա սա է քո տունը։ Գողացան, արևանգեցին, արագ, բրկեք։ Անկի, ոչինչ չհասկացա, ում փրկենք։ Ում են գողացել։ Տորին, նրան քաղաք տարան, պատմեմ, թե ոնց եղավ։ Այստեղը դուրս չի գալիս, մայրուղուն շատ մոտ ենք, բա որ մարդիկ մեզ տեսնեն։ Նայիր։ Բարև, ես Տորն եմ, իսկ դու ով ես, ոնց ես էստեղ հայտնվել։ Սա իսկական չի, ուղղակի ներկած արձանիկ է։ Ոյ, Ուր է, չեմ տեսնում։ Ահա, գտանք։ ամեն ինչ լավ կլիներ, եթե Տորն էլ հասցներ մեքենա դառնալ, բայց մարդիկ նրան հանկարծակի բերեցին ու նա ուղղակի տեղում քարացավ։ Ես լավ չհասկացա։ Իսկ արևանգումն ինչ կապ ունի։ Բանն այն է դո, որ նրան շփոթել են մյուս ոչ իսկական դինոզավրի հետ։ Քաղաքում նոր զբոսայգի է բացել ու այնտեղ տարբեր արձանիկներ են տեղադրում։ Փոխադրելիս մեկն ընկել էր բեռնատարից ու հիմա նրան Տորն է փոխարինելու։ Պարզ է, պետք է օգնենք նրան։ Գնանք այգի։ Տուրբոզավրեր առաջ։ Մենք գնանք հետախուզման, իսկ դուք մեզ այգու մոտ սպասեք։ Ախր շատ ուշացան։ Ենքան էլ նման չի իսկական դինոզավրի։ Հեչ նման չի։ Այնտեղ է։ Հա, դուք էլ եք բացմանը եկել։ Առանձնապես նայելու բան չկա։ Դինոզավրեր էին խոստացել, բայց ոչ մեկն էլ սարսափելի չէ, ոչ սա, ոչ էլ սրանք։ Մարդիկ են դինոզավրերի հագուստով, գնանք էստեղից։ Փրկեք ինձ, ամբողջ մարմինս բռնվել է, ճաշի ժամն էլ բաց թողեցի։ Շարժվել կարող ես։ Չէ, ինձ ցեմենտով են ամրացրել։ Անհնարին ոչինչ չկա, ես ծրագիր ունեմ։ Այգին ենտեղ է, իսկ մենք էստեղ։ Անկի, կարող ես թրակին բարձրացնել ու օդով տեղափոխել, որ նա Տորին պատվանդանից հանի։ Իհարկե։ Որոշված է, հենց որ մտնի, մենք Տորին կազատենք ու կփոխարինենք դինոզավրի արձանիկով։ Արձանը դեռ գտնել է պետք ու այստեղ բերել։ Ես տեղը գիտեմ, կարող եմ ձեզ ցույց տալ։ Անկի, ինչ է, դինոզավրի տեղն ես մոռացել։ Չեմ մոռացել, ուղղակի չեմ հիշում։ Կամաց, մարդ է գալիս։ Միշտ կասկածել եմ, որ այս անտառում ինչ-որ բան է կատարվում։ Իսկ հիմա համոզված եմ, այստեղ դինոզավրեր են ապրում։ Ինչ դինոզավր, սա ուղղակի արձանիկ է, Ստեփան Պետրովիչ։ Ասում ես արձանիկ, ես էլ կարծում էի։ Բուլ, դու Անկիի համար տեղ կհարթեցնես։ Հենց վերջացնես, Անկին թրակին այգի կտեղափոխի։ Թրակ, դու կազատես Տորին, հետո Անկին նմանակին կտեղափոխի այգի, դու արձանը կտեղադրես պատվանդանի վրա ու Անկին ձեզ հերթով ետ կբերի։ Ահա,
Տուրբոզավրեր, առաջ։ Բայց այստեղ ինձ դուր է գալիս։ Ես դեռ կվերադառնամ։ Միայն թե առանց ինձ։ Առանց այդ էլ ամբողջ օրը ցուցանմուշի պես կանգնած եմ։ Շնորհակալ եմ ընկերներ, դուք ինձ փրկեցիք։ Ինչ վատ է, որ անձրև չի գալիս։ Ծաղիկներս չորացան։ Տատիկ, տես ինչ ամպեր են։ Հա? Անպայման անձրև է գալու։ Վայ։ Սա ոչ թե սովորական անձրև է, այլ իսկական ամպրոպ։ Պետյա, Կատյա, արագ տուն գնանք։ Չէ, նախ կհավաքենք խնձորները։ Հա? Ճիշտ ես, հիմա գալիս եմ։ Ինչ եղավ։ Ընդամենն ամպրոպի ձայն է, վախենալու կարիք չկա։ Այ կայծակը լրիվ ուրիշ բան է։ Որովհետև դա անկառավարելի էներգիա է։ Կայծակը կարող է հրդեհ առաջացնել ու վնասել մարդկանց։ Դպրոցում ենք սովորել։ Երևի ամպրոպը վերջացավ։ Գնանք զբոսնելու։ Սպասիր, ոնց որ թե անտառում ինչ-որ բան է վառվում։ Որտեղ։ Նայիր, այնտեղ հենց նոր կայծակ խփեց։ Տատիկ, անտառը վառվում է։ Հիմա կզանգեմ հրշեջներին։ Մինչև հրշեջները տեղ հասնեն, պետք է ինքներս փորձենք կրակը մարել։ Ճիշտ է, բայց երկուսով չենք կարողանա։ Դրա համար էլ մեր ամբողջ հույսը մեր ընկերներն են։ Հրդեհը մարելու համար ձեր օգնությունն է պետք։ Դժվար գործ է։ Դժվար է, բայց ոչ անհնարին։ Լիճն էստեղ է։ Եթե ջրանցք փորենք ու ջուրը հոսի դեպի անտառ, հրդեհն էլ չի տարածվի։ Բա որ քո ասածով չստացվի։ Կրակը կմոտենա քաղաքին։ Պետք է զգուշացնել մարդկանց։ Դուք դոյի հետ զգուշացրեք հարևաններին, որ պատրաստ լինեն, եթե տարհանման կարիք լինի։ Իսկ մենք կզբաղվենք ջրանցքով, տուրբոզավրեր առաջ։ Տոր, բուլ, դուք կփորեք ջրանցքը։ Դու ես կողմից, դու մյուս։ Այստեղ այնքան չորացած ցախ ու գերան կա, բավական է մի կայծ ու… Տրակ, հավաքիր ծախը։ Անկի, գերանները կրակից հեռու տար։ Բա ես ինչ անեմ։ Իսկ դու վերևից հետևիր կրակի ուղղությանը։ Նա։ Համին մեր ուղղությամբ է փչում, կրակն արդեն մոտ է, հյուսիս արևելքում։ Որտեղ։ Տրակ, դու մի շեղվիր։ Շնորհակալ եմ, Կատյա, ես տարհանման համար ամեն ինչ կնախապատրաստեմ։ Մենք արդեն պատրաստ ենք։ Ասում ես հրդեհ, հա։
Ափսոս, նույնիսկ չհասցրի խնձորները հավաքել։ Լավ, հիմա արդեն ուշ է։ Ապրես, որ բոլորին զգուշացնում ես։ Շատ ապրես։ Կեցես։ Դա ապահովության համար է։ Գուցե հրդեհը հաջողվի հանգցնել։ Որովհետև մենք թիմ ենք։ Ընկերների թիմ։ Ինչ կադրեր։ Տեսեք ինչ կադրեր են ստացվել։ Կրակ ծուխ, բոլորը ջրանցք են փորում։ Միայն ես չեմ երևում։ Դե հա, դու ես չէ նկարում։ Ահա, հրշեջները եկան, հիմա ամեն ինչ կհանգցնեն։ Պետք է հասցնել։ Հիմա ձուկ կբռնենք, տատիկն ապուր կպատրաստի։ Ես որ 2 աման ուտելու եմ։ Հահա, բա ոնց, նախ բռնիր։ Ու կբռնեմ, քեզնից էլ շատ։ Դա դեռ կտեսնենք։ Ոնց չեն ամաչում, կեղտոտել են ու իրենց աղբը չեն հավաքել։ Լավ չի։ Արի ուրիշ տեղ գտնենք։ Չէ, այսպես թողնել չի կարելի։ Պետք է մաքրենք շրջակա միջավայրը։ Ինչ միջավայր։ Այստեղ այնքան կեղտոտ է, որ մենք մինչև ուրբաթ գործ կանենք։ Գիտեմ, թե ով մեզ կօգնի։ Ողջույն, տեսնում եմ ձուկ բռնելու էիք գնացել, բայց ձուկը չեմ տեսնում։ Դեռ չենք բռնել։ Այնտեղ այնքան աղբ կա, ահա որ է։ Մենք էլ որոշեցինք ամեն ինչ մաքրել։ Բայց օգնությունը պետք։ Ես պատրաստ եմ։ Գնանք օգնականների հետևից։ 32, 33, 34, 35, 35, թրակ քո հերթն է։ 1, 2, 5, 45, ես հաղթեցի։ Այդ ոնց հաշվեցիր, անարդար է։ Ոնց գիտեմ, այդպես էլ հաշվում եմ։ Իսկ 2 անգամ 2 ինչ է անում։ Դե մոտավորապես 7 կամ 8։ Այդպես էլ գիտեի։ Բուլ, տեսնում ես դիտմամբ չի անում։ Բարև բոլորին, ձեր օգնությունն է պետք։ Հասանք լճակի մոտ, իսկ այնտեղ Խայտարակություն։ Այ։ Ահա։ Բայց մենք ամեն ինչ կմաքրենք։ Աղբը լինում է քայքայվող եւ ոչ քայքայվող։ Սա քայքայվող աղբ է։ Իսկ սա ոչ։ Պետք է մեկը մյուսից զատել։ Կին, սա ինչ։ Քայքայվող նշանակում է, որ ժամանակի ընթացքում կանհետանա։ Պետք է ուղղակի հավաքել ու հողով ծածկել, իսկ մնացածը լցնել աղբարկղի մեջ։ Թրակ, հավաքիր պլաստիկ ու ապակե շշերը։ Բուլ, դու կհավաքես մնացած աղբը։ Լավ։ Տոր, դու փոս կփորես, իսկ հետո Անկիի հետ կհարթեցնեք հողը։ Սեր, դու վերևից կուխորտես մեզ։ Իսկ ես ինչ անեմ։ Տորը եւ Անկիի հետ հարթեցրու այնտեղը, որտեղ աղբն ենք թափելու։ Տորբոձավրեր, առաջ։ Արի։ Այնտեղ, ձախ կողմում մի հատ էլ կա։
ես հարթեցնեմ, իմ անիվների հետ կսիրուն է։ Վերջ։ Հիմա բուլն ես գանձերը կտանի աղբարկղերի մոտ։ Չմոռանաս պլաստիկն ու ապակին տարբեր աղբարկղերի մեջ։ Իսկ թրակն ուր է։ Լավ աշխատելուց հետո կարելի է եւ ձուկ որսալ։ Իսկ ինչ ձկնորսություն առանց նավակի։ Դրակ, դու հանճար ես։ Այս ջրային փոխադրամիջոցի համար պահանջվել է 1, 2, 7, 20, 40, մի խոսքով 150 շիշ։ Հիմա կտեսնենք, թե ով ավելի շատ ձուկ կբռնի։ Մարտահրավերն ընդունված է։ Երեք շատ լավ աշխատեցինք։ Հիմա շուրջը մաքուր է։ Բա որ հանկարծելի կեղտոտ են։ Մի անհանգստացեք, օթային հետախույզը կհետևի ու նշան կտա, ու այդ ժամանակ թրակն էսպես կանի։ Ցույց տուր թրակ։ Ու փնթիներին իրենց աղբի հետ կքշենք հեռու։ Ճիշտ է։ Այո։ Այդպես, բոլը հարցակվում է դաշտի կենտրոնից, գնդակն անցնում է թրակին։ Օ, տորը խփում է, բայց դարպասապահը ետ է մղում գնդակը։ Այսքանով խաղն ավարտված է։ Ինչպես միշտ ամենահետաքրքիր պահին։ Գնանք գնդակը փնտրելու, կգտնենք ու էլի կխաղանք։ Իմ ետևից։ Իմ ետևից։ Ինչ անուշիկն են։ Համաձայն եմ, բայց ոզնիով ֆուտբոլ խաղալ չենք կարող։ Եկեք մեր գնդակը գտնենք։ Սպասեք, իսկ եթե անց շև կա, գետը վարարի ու բոլոր ոզնիներին տանի։ Չէի մտածել։ Պետք է մի բան անենք։ Կատյայից հարցնենք, նա բնության մասին ամեն ինչ գիտի։ Այստեղ սպասեք, հիմա կգամ։ Կատյա, մեզ օգնություն է պետք։ Այնտեղ մայրիկ ոզնին է իր ձագուկների հետ։ Գետը նրանց կտանի։ Սարսափելի է, շուտ ցույց տուր նրանց տեղը։ Լավ, ինչ է եղել։ Եթե ջուրը բարձրանա, գետը ոզնիներին կտանի։ Ինչ կասես, եթե նրանց բույնն ուրիշ տեղ տանենք։ Նրանց տունն այստեղ է, չի կարելի անհանգստացնել։ Բայց ես մի միտք ունեմ։ Ոզնիներին տեղափոխել չի կարելի, իսկ գետը կարելի է։ Այդ ո՞նց։
Շատ հեշտ։ Մենք պատնեշ կկառուցենք եւ գետի հունը կփոխվի։ Տուրբոզավրեր, առաջ։ Տոր, այստեղ ջրանցք փորիր։ Թրակ, անտառից չորացած ծաղ հավաքիր։ Դրանք պետք կգան պատնեշի համար։ Բուն, լծրու հողը գետի մեջ, հենց այստեղ։ Պատնեշն այստեղ է լինելու։ Թրակ, անկի, շարեք փայտերը։ Գերազանց աշխատանք է։ Կատյա, դու իսկական շինարար ես։ Այո, ես ամեն ինչ նկարեցի։ Փայտերը գցեցինք, ջուրը հոսեց։ Հիանալի է։ Հիմա շարունակենք գնդակի որոնումները։ Իսկ ձեր գնդակին ինչ է եղել։ Թրավ գնաց։ Ու մենք խաղը չվերջացրինք։ Հիմա կվերջացնենք։ Թրակը հարձակվում է, հարված։ Եվ դարպասապահը հետ է։ Հաղթեց ընկերությունը։